Ինչու եք նախընտրել մոտոցիկլետը մեքենայի փոխարեն։ Ադրենալին, սեր, գեղեցկություն, խարիզմա, ամեն ինչ։ Մի անգամ նստելա շատ բարձ հարցի պատասխանը։ Երբևիցե որ նստեք կհասկանաք։ Ինչ խորհուրդ կտաք սկսնակ մոտոցիկլետ վարողներին։ Մաքսիմալ ուշադիր լինեն, որտեղ Երևանի երթևեկությունը շատ ծանր ու դժվար է։ Ես ճիշտ Էդվարդը անցած տարի միացել եմ, բայց ես մոտ 10 տարի ավել քշում եմ ու փորձա պետք ամեն դեպքում ու զգուշություն, ուշադրություն։ Միշտ ուշադիր, զգոն, սովորել, հագնվել, սիրել, գեղեցիկ է։ Իսկ եթե հնարավորություն ունենայիք աշխարհի տարբեր երկրներում վարել մոտոցիկլետ, որ երկիրը կընտրեիք։ Ոյ, ինձ թվում է ամերիկան է ճիշտ, որտեղ ամենաերկար ու հաճելի ճանապարհները այնտեղ են, ամբողջ կուլտուրան էլ այնտեղից է սկսել կարելի ասել։ Ամերիկա, հա։ Կամ դուք էլ։ Միանշանակ, պատրաստ են, այնտեղ ժողովուրդը հասկանում է ընդհանուր կուլտուրան, չնայած Հայաստանում էլ փոխվում են մարդիկ, հասկանում են, տեսնում են, արդեն ուշադիր են ավելի դարձել, բայց Ամերիկայում ոնց որ շատ շուտվանից արդեն 100 տարուց ավել այս կուլտուրան այնտեղ կա ու մարդիկ ավելի հարգանքով են, ավելի զգոն են, ուշադիր են։ Եվրոպայում ինչի՞ չէ, Եվրոպայում ֆանտաստիկ ճանապարհներ կան, որոնցով կարելի է քշել։ Հայաստանը կարելի է միշտ բացահայտել, բայց դեռ ճանապարհները մի քիչ պատրաստ չեն մեզ։ Հայաստանում մարդիկ ինչպես են վերաբերվում մոտոքշողներին։ Արդեն բավականին լավ է թվում, հա։ Մի քիչ բողոքում են միշտ շուխուրից գիշերային ժամերին, բայց դե մեր հաճիկն էլ է սա ինչ անենք։ Բայց միանշանակ մենք էլ փորձում ենք ավելի մեղմ գիշերները քշել, իհարկե։ Ինչ բառերով, եթե լավ, մոտոցիկլետի անունը չլիներ մոտոցիկլետ, ինչպես կանվանեիք նրան։ Ազատություն։ Դուք։ Հոգու թռիչք։ Okay, շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ։ Թող մեր դարը անսովոր է, սխալները հին ու նոր են, ճանապարհը դիեզերք է անսահման։ Թող որ կյանքը ակնթարթ է, խենթ կատակ է կամ հեքիաթ է, եւ Աստծո սիրո պարգև է հավիտյան։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկան անցյալում որոշվում է, մենք դարի ճամփորդ ենք վարքյանի արքա։ Մենք մեր գարնան համբույրները հիշում ենք եւ մեր աշնանցի ածանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագան։ Թող մեր դարը անկատար է, ամբողջները խելագար են, իսկ անհատը արեղծված է մնացել։ Թող մեր դարը կամակոր է, թող տկար է, թող հզոր է, երկնքի փոքրիկ գաղտնիք է առասպել։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկան անցյալում որոշվում է, մենք դարի ճամփորդ ենք վարքյանի արքա։ Մենք մեր գարնան համբույրները հիշում ենք եւ մեր աշանցի ածանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագան։ Թող մեր դարը կարճատև է, թող անմեղ է, կամահեղ է, ցանկության եւ նահատակ է եւ դահի։ Մեծ է մի
չնչին անցորդ է, հարազատ և անծանոթ է, և հրաշք է, ինչպես կյանքը և հոգին։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկան անցյալում որոշվում է, մենք դարի ճամփորդ ենք վայրկյանի արքա։ Մենք մեր գարնան համբույրները հիշում ենք, և մեր աշնանցի արձանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագան։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկան անցյալում որոշվում է, մենք դարի ճամփորդ ենք վայրկյանի արքա։ Մենք մեր գարնան համբույրները հիշում ենք, և մեր աշնանցի արձանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագան։ Թող մեր դարը անսովոր է, սխալները հին ու նոր են, ճանապարհը դիեզերք է անսահման։ Թող որ կյանքը ակնթարթ է, խենթ կատակ է կամ հեքիաթ է, և Աստծո սիրո պարգև է հավիտյան։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկան անցյալում որոշվում է, մենք դարի ճամփորդ ենք վայրկյանի արքա։ Մենք մեր գարնան համբույրները հիշում ենք, և մեր աշնանցի ածանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագան։ Թող մեր դարը անկատար է, ամբողջ խները խելագար են, իսկ անհատը արեղծված է մնացել։ Թող մեր դարը կամակոր է, թող տկար է, թող հզոր է, երկնքի փոքրիկ գաղտնիք է առասպել։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկան անցյալում որոշվում է, մենք դարի ճամփորդ ենք վայրկյանի արքա։ Մենք մեր գարնան համբույրները հիշում ենք, և մեր աշնանցի ածանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագան։ Թող մեր դարը կարճատև է, թող անմեղ է, կամահեղ է, ցանկության և նահատակ է, և դահիճ։ Մետնի չնչին անցորդ է, հարազատ և անծանոթ է, և հրաշք է, ինչպես կյանքը